de vorbnăr. Շնորհակալ եմ, որ միացել եք իմալիքին, այսօր պատրաստել եմ շատ հետաքրքիր ուտեստ, սովորական կոտլետներից երևի բոլորս էլ արդեն հոգնել ենք և առաջարկում եմ այս գեղեցիկ ուտեստը, ջեղեցում ենք պատրաստելու, որը համից չեք կշտանալու, բայց մինչև անցնենք բաղադրատոմսին, կհնդրեի, եթե ցանկություն ունեք, բաժանորդագրվեք իմ իտալական և ռուսական ալիքներին, որոնց հղումները միշտ դրվում են նկարագրության բաժնում, որտեղ որ լինում են նաև բաղադրատոմսերը։ Իսկ հիմա անցնենք բաղադրատոմսին, ուրեմն հիմնական բաղադրիչը աղացած միսն է, տավարի միսն է, ոչ շատ յուղոտ և կարտոֆիլը։ Այդ երկուսով ենք պատրաստելու, պետք է համեմենք միսը և հետո արդեն ընթացքը կտեսնենք։ Հիմա նախ առաջինը համեմենք միսը։ Ես արդեն սոխը բլենդով անցկացրել, ուզում եք երիջով անցկացրեք, ուզում եք մանր կտրատեք, տարբերություն չկա, ինձ մոտ 1 կիլոգրամ տաղարի միս է, օգտագործել եմ 3 գլուխ սոխ, միջին չափի, 2 կտոր պճեղ այդպես ասենք, ատամիկ սխտոր եմ օգտագործել, մանր արդեն կտրատված, 4 ամիտ և ռեհան կանենք, հանը, կարմիր և սեպ աղացած պրտեղ կանենք, եթե կծու սիրում եք, ավելացրեք նաև կծու, աղեն կանելու և թարմ համեմ ունեմ, թարմ համեմ ենք կտրատելու և ավելացնենք, հետո մի լավ տրորելու ենք, արդեն ձեռնոցներս հակել եմ, որպիսի մտնեմ, միսը տրորել շատ եմ սիրում, խմոր տրորել արդեն ասել եմ չէ, շատ եմ սիրում, հիմա լավ կտրորել, նոր կանաչին կկտրատեմ, հիմա որքան հնարավոր է շատ մանր, կկտրատենք նաև կանաչին, իմ մոտ համեմ են, դու կարող եք ընտրել ցանկացած տիպի կանաչի, գիտեմ որ ցանկացած տեսակի, Հայաստանում ինչ էլ ուզեք կարող եք ձեռք բերել, հայթայթել, իսկ այստեղ ես բազմիցս նշել եմ, որ իմ համար շատ դժվար է։ Հիմա արակը կտրատեմ և կավելացնեմ մեր զանգվածին։ Նորից մի լավ կտրորենք, մսի զանգվածը ինչքան լավ, ինչքան հարդ պատրաստեք, այնքան ավելի համեղ է ստացվում, այստեղ ձու չենք օգտագործելու, կոտլետներ չենք պատրաստում, մեզ այստեղ ձու հարկավոր չէ, ոչ ալյուր, ոչ ձու, ոչ հաց, ոչ ինչ հարկավոր չէ, մեզ միայն մաքուր միսն է հարկավոր, ուղղակի համեմում եք յուրաքանչյուրը իր ձևով, ինչպես ցանկանում եք։ Սիրելիներս, միսը կողքենք դնում և սկսում ենք քերել կարտոֆիլը, ես 3 հատ կարտոֆիլ եմ քերում, 3 մեծ չափի կարտոֆիլ եմ, եթե դուք սիրում եք ավելի շատ կքերեք, հիմա կարտոֆիլը կտեղափոխենք ամանի մեջ և կհամեմենք նաև կարտոֆիլը, սիրելիներս, հիմա համեմում ենք կարտոֆիլը, աղ, սև, կարմիր պղպեղներով և 4 կանաչի, եթե ցանկանում եք, ես օրիգանո եմ դնելու, որովհետև կարտոֆիլի հետ շատ լավ սազում եմ, պղպեղները մի լավ նորից կխառնենք, կհամարենք, որ պատրաստ է, լավ տրորենք, որպիսի համերը լավ գեղեցիկ տարածվեն բոլոր մասերով, հիմա իր քերիչով կանցկացնենք պանիրը, պանիրը պետք է լինի յուղոտ պանիր, որպիսի ջեռոցում շատ շուրջը կարմրի, պարզապես հալվի, ես օգտագործում եմ էմենտալ տեսակի պանիր, հիմա կանցկացնենք քերիչով և նորից կհանդիպենք։ Սիրելիներս, պատրաստեցինք, միսը պատրաստ է, կարտոֆիլը պատրաստ է, պանիրը արդեն քերված է, հիմա մսի ինչ-որ մի չափաբաժին ենք վերցնում, չափաբաժինը նույնպես դուք ընտրեք, ինչպիսին ցանկանում եք, ես հիմա հեռվից եմ պատրաստում, մոտիկից նույնպես ցույց կտա, դուք կտեսնեք ինչպես է արվում, պարզապես այսպես կլորներ ենք անելու, հետո ձեռքի շփումով տափակեցնենք և դնենք տափակի վրա։ Thank you.
Այ այսպես սիրելիները, հիմա ձերքի շփումով շատ թույլ տապակեցնում ենք, որքան հնարավոր է, եւ կողքերից հարթեցնում, որպեսզի գեղեցիկ ստացվի։ Հիմա մեր պատրաստի կարտոֆիլը պետք է դնենք մսային կոտլետների վրա։ Հետո կարող եմ դնել արդեն պանիրը։ Պանիրը անպայման պետք է ընտրենք յուղոտ պանիր։ Կարևոր չէ ինչ պանիր է, կարևորը որ լինի յուղոտ։ Դե ինձ սիրելիներս, պատրաստեմ մեր ուտեստը, ուղարկենք ջեռոց, մոտ 30-ից 35 րոպե տևելու։ Իհարկե կախված է, թե ինչ պետության եք վերցրել միսը, կարտոֆիլը և պանիրը։ Հիմա ես կուղարկեմ, մոտ 200 աստիճանում եմ պատրաստելու, հետո արդեն պատրաստի վիճակում կհանդիպենք։ Տեսեք ինչ համեղություն է, պարզապես հրաշք է, հիմա մոտիկից դուք էլ կտեսնեք։ Տեսեք ինչ գեղեցիկ է։ Այսպիսի համեղությունից ամբողջական ճաշեր, եւ կարտոֆիլը կա, եւ պանիրը կա, եւ միսը կա, այսպես միսը շատ հյութեր է ստացվում, որովհետեւ այն պատված է պատյանով եւ իր հյութերը ներսում են մնում։ Շատ սիրելի հետևորդներ, դուք էլ փորձեք, շատ համեղ բաղադրատոմս է, մնում է մի շատ թեթև, համեղ աղցան պատրաստեք եւ միասին վայելեք։ Շնորհակալություն, որ դիտեցիք, հիմա ես կփորձեմ, ձեզ կասեմ համեղ է թե ոչ։ Շնորհակալություն լայքերի և մեկնաբանությունների համար։ Իհարկե հոմեղը, բարի ախորժակ։